առաջի խաղակեսը ներից ծախողեցինք, այն առաջադրանք ինչտեղ էինք, նաև ուրեմն պնավորության տեսանկյունից դաշտում չերևաց, չկադարեցինք, պնավորություն չդերսևորեցինք, ստանդարտ դրությունից նորից գոլ պաստողեցինք, գիտեինք, որ ստանդարտ դրությունները ավերագորդ ուժեղ կողմերից մեկն էր, բնականաբար մաքսիմալ զգոնություն պիտի դերսևորեինք, սակայն չկարողացանք, հաղթող տուսկային մենապայքարում ու կարողացավ Արադ Առաքելյանը գրավել դարպասը։ Երկրորդ խաղակեսը փոխարինողների հաշվին կարողացանք ուրեմն ակտիվություն հաղորդել խաղին, կար ցանկություն, կար ագրեսիա, քիչտե շատ կային պայեր, բայց ցավոք սերդի նորից վերջի հարվածը, վերջի փոխանցումը չկարողացանք, որակաբավ էինք, ամեն դեպքում եթե 90 րոպե չես կարողանում խաղալ մի խաղակես կամ ինչ-որ որոշ ժամանակահատված, այդ բավարար չէ, ուրեմն հաղթանակի հասնելու համար։ Այո։ Այսօր նախընտրել էր այս 18-ը, քանի թիմում են բոլորի հետ լույսեր կապում ենք, ընդամենը մենք այսօր ունենք դիրքերի վրա խաղացողներ, որ չենք կարող ասենք թե հայտացուցակի մեջ ներգրավենք երկու կենտրոնական պաշտպան, նախապատվությունը տալիս ենք մեկն ու մեկին։ Եկեք փորձենք ինչքան հնարավոր է վերակառնենք։ Ուրիշ։ Այո, ճիշտ։